Շփման գծի ողջ երկարությամբ սկսված մարտական գործողությունների առաջին իսկ օրից լոռեցիները ակտիվորեն ներգրավեցին Արցախի ինքնապաշտպանության գործին։ Սահմանային բնակավայրերի հրետակոծումների լուրն առնելու պես էլ մարզի տարբեր բնակավայրերից սկսեցին նյութական ու դրամական օգնություն հասցնել Արցախ։ Ինքնաբերաբար սկսված այս նախաձեռնություններին մասնակցում են ով ինչպես կարող է, ով ինչ հարմար է գտնում, մասնակցում են բոլորը, մեծ ու փոքր։ Թիվ 18 միջնակարգ դպրոցի շրջանավարտներն ենք, մեր նախաձեռնությամբ մենք սննդամթերք դեղորայք ծխախոտ ենք ուղարկում մեր սահմանապահներին։ Վանաձորում շարունակվում է նաև կամավոր դրամահավաքը, որին մասնակցում են դպրոցականներ, կենսաթոշակառուներ, աշխատանքային և ուսանողական կոլեկտիվներ։ Ես որոշեցի իմ կրթաթոշակը Լոռի Արցախ հանձնախմբի միջոցով դրամադրել Արցախին։ Սա այն փոքր այդ չնչին բանն է, ինչ որ մենք կարող ենք անել։ Որոշեցինք մի խումբ ուսանողներով մեր կրթաթոշակները դրամադրել Արցախի մեր սահմանում կանգնած զինվորներին և բնակիչներին։ Ալավերդու Շահումյան թաղամասում ընդամենը 4 բազմահարկ շենք կա, սակայն փոքր թաղամասի իր երիտասարդներն էլ ետ չեն մնում համահայկական այս բռնցքումից։ Արդեն 3 օր է նրանք նյութական միջոցներ են հավաքում տուժած սահմանային բնակավայրերին աջակցելու նպատակով։ Կամավոր նախաձեռնությունը և ժողովուրդը անգամ ծեր տատիկներին բերում ինչ-որ բաներ տալիս և բոլորը ցանկանում են ինչ-որ չափով մասնակցություն ունենալ։ Մարզում տարերայնորեն սկսված աջակցության ծրագրերը կանոնակարգելու, առավել արդյունավետ ու հասցեական դարձնելու նպատակով Լոռու մարզպետարանի նախաձեռնությամբ ստեղծվել է աշխատանքային հանձնախումբ, որի առաջին նիստում մարզպետը տեղեկացրեց ներկաներին, որ մշտական կապի մեջ են բարեկամության ու համագործակցության պայմանագիր ունեցող Մարտակերտի շրջանի վարչակազմի ղեկավարության հետ։ Դեպետ Մարտակերտից ասել են, թե ապահովված են ամեն ինչով, այնուամենայնիվ հանձնախումբը ստեղծեց աշխատանքային մարմիններ աջակցության գործողությունները համադրելու և կանոնակարգելու նպատակով։ Մեզ համար կարևոր է, որ այդ հանձնախմբերը արագ արձագանք են մեր հասարակության պահանջին և հնարավորինս արագ փորձեն իրենց այդ աջակցությունները տեղ հասցնել։ Սննդամթերքով, քաղցրավենիքով, կենցաղային իրերով ու դեղորայքով բեռնված առաջին մեքենաները Լոռուց արդեն Արցախ են հասել։ Իսկ արդեն առաջիկա 1-2 օրում ծանր բեռնավորված մեքենաները Լոռուց արդեն առավել հասցեական ու տեսակավորված օգնությունը կհասցնեն տուժած բնակավայրերի բնակիչներին։ Հրաչապապինյան, Լիլիթ Յոլչյան, Արման Տիտանյան, Առաջին ալիք։